Հայց որ կողմը դատարանի դահլիճում կանգնել է մեն-մենակ առանց պատասխանող կողմի, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինն այնուամենայնիվ որոշումը չի փոխել և կկանգնի հայցվորի դիմաց։ Մենք ունենք կայացած որոշում և դատարանը պաշտպանելու ենք մեր որոշումը։ Տեսչական մարմինի 2018-ի օգոստոսի 27-ի որոշումով Լիդիան Արմենիային պարտավորեցրել է ձեռնպահ մնալ համուսարի ընդերքն օգտագործելուց։ Այնտեղ տեսչական մարմինի պնդումներով եղել են կարմիր գրկում գրանցված բուսա և կենդանատեսակներ։ Խոսքը ոզնաթուփ մեխաբուսատեսակի և ապոլո թիթեռի մասին է, սակայն բնապահպանության նախարարության կողմից ձևավորված աշխատանքային խմբի կողմից այդ գործոնները ըստ էության հերքվել էին, քանի որ բուսատեսակի մասը պարզվել էր դա այդ ենթատեսակը չի, որը ընդգրկված է կարմիր գրկում։ Իսկ թիթեռի մասով համապատասխան մասնագետը ռուս գիտնական Դանչենկոն, որը նաև կարմիր գրքի այդ հատվածի հեղինակն է Հայաստանի Հանրապետության, եզրակացություն էր տվել, որ այդ վայրը ապրելավայր թիթեռի համար չէր կարող լինել, մասնավորապես բարձրությունը այն չէր։ Տարածքից բացակայել է նաև այն բուսատեսակը, որը տվյալ թիթեռի համար սնունդ է եղել։ Սա հաստատել է նաև բնապահպանության նախարարությունը, ասաց Լիդիան Արմենիայի ներկայացուցիչը։ Տեսչական մարմնի եզրակացությունից հետո ընկերությունը բողոք է ներկայացրել նույն մարմնին, ակնկալելով կասեցնել որոշումը և չհայտնվել դատարանում։ Պատասխանող կողմը ոչ ներկայացրել է հայցադյումի պատասխան, ոչ էլ ներկայացրել էր այսօրվա նիստին, ընդ որում հայցադյումի պատասխան չներկայացնելը դատարանը կարող է մեկնաբանել որպես տեսչության, այսինքն պատասխանողի կողմից նույնիսկ ներկայացված փաստարկների ընդունում։ Կարծում եմ նաև դրանով էլ պայմանավորված չներկայանալը այս նիստին։ Պատասխանող կողմն այնուամենայնիվ պատշաճ ծանուցվել է նիստի մասին։ Վարչական դատարանում դատավոր Ղազարյանի նախագահությամբ նախնական նիստը մի քանի րոպե է տևել, հաջորդ նիստի օրը հայտնի չէ։ Վոլոդիա Հովսեփյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։